Եթերում լորու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ, ես Նատալիա Օսյանն եմ։ Երեք հերթական անգամ նշվեց մարտի 8-ը, կանանց միջազգային օրը, որը սկսած խորհրդային տարիներից դարձել է սիրված տոներից մեկը, իսկ պարկորցնելով իր նախաստեղծ քաղաքականացված իմաստը։ Մարտի 8-ի արդիվ մարզի կանանց ու աղջիկներին տոնական ուղեցեղել նաև լորու մարզպետը, որում ասվում է. Թանկագին մայրեր, քույրեր, տարիների վեր դեռ դպրոցական տարիքից յուրաքանչյուր պատանու համար առանձնահատուկ սրտամոտ է մարտի 8-ը, որն առիթ է ընձեռում առաջին ծնծաղիկները նվիրել սիրելի ուսուցչուհուն ու թանկագին մորը։ Հասուն տարիքում մարտի 8-ը մեզ համար առիթ է արդեն արտահայտելու մեր սերն ու գորովը գեղեցիկ սեռի նկատմամբ և երախտագիտորեն վերահաստատելու մեր պատրաստակամությունը անելու ավելին հանուն մեր մայրերի, մեր կանանց, քույրերի ու դուստրերի։ Դուք տղամարդկանց հետ ուսուսի հաղթահարում եք հոգսերն ու փորձությունները, եղել և մնում եք հասարակական արտադրական ոլորտների անփոխարինելի գործընկեր։ Այսօր մենք հպարտությամբ ու խորին հարգանքով ենք նշում, որ լոռու գյուղատնտեսության մեջ բերք ու բարիք ստեղծելով մանկավարժության ու առողջապահության բնագավառներում, արդյունաբերության ոլորտներում անգնահատելի է ձեր վաստակը։ Ձեր ներկայությունն իսկ դրականորեն փոխում է մթնոլորտը, բոլորին դարձնելով ավելի բարի ու հանդուրժող, ավելի կառուցողական։ Սիրելի կանայք, մաղթում ենք ձեզ ընտանեկան ջերմություն ու հաջողություններ, թող որ ձեր հայրերի, ամուսինների, եղբայրների ու որդիների սերը հոգատարությունն ու նվիրվածությունը զգաք ու վայելեք տարվա բոլոր օրերին։ Շնորհավոր ձեր տոնը, միշտ եղեք գեղեցիկ ու հմայիչ։ Լորու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Ինչպես ամեն տարի, այս տարի լոռու մարզպետան անակնկալ էր մատուցել լոռեցի կանանց։ Ծաղիկներ ու նվերներ, շնորհավորանքներ ու հյուրասիրություն օրվա հերոսուհիների համար, մարզի ղեկավարն ինչպես իր պաշտոնավարման բոլոր տարիներին, այնպես էլ այս տարի անձամբ է շնորհավորել մարզի գեղեցիկ սերի ներկայացուցիչներին սպասված տոնի արդիվ։ Ասում են կինը երջանիկ է, երբ սիրված է, գնահատված է ու գտնվում է ուշադրության կենտրոնում։ Այս խոսքերի մեջ ձևավորված ավանդույթ էլ կա։ Լոռեցի կանայք, մանկավարժ, նկարիչ, արվեստագետ ու բանաստեղծ մեկ հարկի տակ են հավաքվել։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում լոռու մարզպետանի նախաձեռնությամբ և մարզպետ Արթուր Նալբանդյանի անմիջական մասնակցությամբ կանանց տոներն արդեն սկսվել են։ Մարտի 8-ը լավ առիթ է կրկին մեծայելու ու երախտիքի խոսքեր ասելու կնոջը՝ գեղեցիկին։ Տարիների վեր դեռ դպրոցական, տարիներից յուրաքանչյուր պատանու համար առանձնահատուկ սրտամոտ է մարտի 8-ը, որն առիթ է ընձեռում առաջին ծնծաղիկները նվիրել սիրելի ուսուցչուհուն և թանկագին մորը։ Հենց այսպիսի զգացողություններ ունեցել է նաև Արթուր Նալբանդյանը, վերջինս այսպես էլ անկեղծացավ. Անկեղծ ասած, այսօրը ինձ համար առանձնահատուկ է, հատկապես այն առումով, որ մտքով անընդհատ հետ եմ գնում դեպի իմ պատանեկության տարիները և այն ժամանակվանից սկսած ոգևորված սպասում էի մարտի 8-ին, թե ես իմ մայրիկին ինչ եմ նվիրելու, և այդ ոգևորվածությունը տարիներ շարունակ ինձ հետ հասավ մինչև այս տարիք։ Հետո նաև նվերներ, ծաղիկներ ու անթիվ շնորհավորանքներ մարզի գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին, ովքեր իրենց ներդրումն ունեն նոր սենդի դասերակման և կրթման գործում։ Մենք փորձում ենք ուղղակի փոքրիկ ուշադրություն դարձնել, պետք է ասեմ, որ նրանք ավելին են արժանի, որովհետև իրոք տղամարդկանց հավասար ու սուսի տված պայքարում են հանուն արդարության, պայքարում են հանուն մեր երկրի ապագայի։ Անգնահատելի է կնոջ դերը հայ ընտանիքի ամրապնդման ու կայացման գործում։ Լոռու գյուղատնտեսության մեջ էլ բերք ու բարիք ստեղծողը կինն է։ Մանկավարժության ու առողջապահության բնագավառներում, արդյունաբերության ոլորտներում էլ անփոխարինելի է կնոջ վաստակը։ Նրա դերը մարզի զարգացման գործում չափազանց կարևոր է, իր խոսքում նշեց մարզի ղեկավարը։ Եվ այդ նպատակով էլ հաճելի ավանդույթով Արթուր Նալբանդյանն առաջինն է շնորհավորում լոռեցի կանանց։ Ուզում եմ, որ մեր կանայք լինեն առողջ, ուզում եմ, որ անհոգ կյանքով ապրեն, ամենակարևորը, և միշտ լինեն ուրախ ու երջանիկ։ Կանայք ամեն տարիքում ու ամեն հասակում սիրում են լինել ուշադրության կենտրոնում։ Ահա ևս մի ապացույց, որ մենք նորից արժանացանք այս գեղեցիկ շնորհավորանքներին, այս գեղեցիկ օրվան մասնակցեցինք։ Իհարկե, ամենամեծը, որ պարտավորեցնում է ավելի լավ աշխատել և գնահատվում է այն աշխատանքը, որ տարիների ընթացքում ստեղծել ենք բարեխղճորեն, ամբողջ հոգով նվիրվել աշխատանքին, և այսօր արդյունքը մենք տեսնում ենք, որ գնահատվեցինք մարզպետի կողմից։ Օրվա հերոսուհիներին շարունակում են հղվել ամենաջերմ մաղթանքները՝ կրկին մեծարել, բաժակ բարձրացնել հայ կնոջ համար, ասելով շնորհավոր մարտի 8-ին։
Կանանց տոնի արդիվ լորու մարսպետարան Հայաստան թատերական գործիչների միություն համագործակցության արդյունքում Վանաձոր և Ալավերդի քաղաքների կանայք լավ նվեր ստացան։ Երևանի պատանի հանդիսատեսի թատրոնը սիրված ու ճանաչված բազում դերասանների մասնակցությամբ ներկայացրեց Տերևինք Դեմիրճյանի «Քաչնազար» անմահ կատակերգությունը։ Մարտի 8-ին ընթարած ներկայացումներով լորու մարզում էր Երևանի պատանի հանդիսատեսի թատրոնը։ Տերենիկ Դեմիրճյանի «Քաչնազար» ներկայացումը դիտելու հնարավորություն ունեցավ Վանաձորի և Ալավերդու հանդիսատեսը։ Վանաձորում ու Ալավերդիում ներկայացումներն անցան Լեբլեցուն դահլիճում, շուրջ 2 ժամ լիաթոք ծիծաղ և սա տոնի արթիվ լորու մարզպետի նվերն էր լորեցի կանանց։ Բացի այդ, սա ևս մեկ առիթ է վայելելու սիրված ժողովրդական ու վաստակավոր արտիստների խաղը։ Շատ գովենի, շատ գեղեցիկ նախաձեռնություն է և ավանդույթը կարևոր է, արդեն ավանդական է դարձել և շնորհակալություն նախ ուզում եմ հայտնել պարոն մարզպետին, որ նմանատիպ մեր մարզի կանանց աղջիկների, մայրերի, քույրերի համար նմանատիպ միջոցառում է նախատեսում, կազմակերպում։ Քաչնազար ներկայացումը բեմում է արդեն 15 տարի, կայացել է այս ներկայացման արդեն 300 ներկայացում և ամեն անգամ դերասաններն արժանանում են հանդիսատեսի ջերմ ծափահարություններին։ Լորու մարզպետի աջակցությամբ 2 տարին 1 անգամ մարզում թատերական տոն է, դրանից բացի յուրաքանչյուր առիթ օգտագործվում է թատերական տոն պարգևելու համար, ասում է Հակոբ Խազանչյանը։ Դերասանները մեծագույն հաճույքով խաղացին, մեծագույն հաճույքով և ես դա էի մտածում ըստ էության, դա նաև հանդիսատեսից է առաջին հերթին, վերջին հաշվով թատերական փառատոներ ինչի համար են, ես էլ 2 միջազգային փառատոն եմ հիմնադրել և ամեն տարի անցկացնում եմ Երևանում, փառատոնը հանդիսատես է ձևավորում, կուլտուրա է ձևավորում թատերական և այստեղ այդ կուլտուրան կա։ Հայաստանի թատերական գործիչների միության նախագահ Հակոբ Խազանչյանը նշում է, որ լորու հանդիսատեսն ուղղակի օրինակելի հանդիսատես է։ Պատանի հանդիսատեսի թատրոնը բրեմենյան երաժիշտների ներկայացումով լորիում էր նաև թատերական լորի փառատոնի շրջանակում և դերասաններն ու թատրոնի գեղարվեստական ղեկավարն ուղղակի հիացած են տեղի հանդիսատեսով։ Կանայք շատ ավելի խորն էին, շատ ավելի մանրուկներ էին ընկալում, շատ ավելի ճիշտ ռեակցիա էին տալի, քան տղամարդիկ, մարդիկ էլ ոնց կարող են մենք բան, բայց կանաց սրտից էին կարծեք խոսում։ Շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք, որ մեզ հնարավորություն տրվեց այստեղ խաղալու և գիրովականում։ Լորեցիների ջերմ ընդունելությունն էլ պատահական չէ, լորեցիները սիրում են թատրոնը։ Շատ լավ նվեր էր, ճիշտ ասած սպասված նվեր էր, մենք ամեն անգամ անամփեր սպասում ենք։ Շատ հիանալի նվեր էր, շնորհակալություն մեր մարզպետին, այսքան գեղեցիկ ներկայացում մեզ համար, ներկայացնելու համար։ Մեկ օրը, մեկ առօրյան դարձնում է անկրկնելի հենց այսպիսի միջոցառումներով։ Շնորհակալությունս պարոն Նալբանդյանին։ Կանանց ուզում եմ բոլոր կանանց, աղջիկներին, մայրերին շնորհավորեմ այս գեղեցիկ մի ամսյակի կապակցությամբ, ցանկանում եմ հաջողություն, առողջություն։ Ալավերդու մշակույթի կենտրոնի բեմում ներկայացման ավարտից հետո մշակույթի կենտրոնի տնօրենը Հայաստանի Հանրապետության լորու մարզպետի անունից շնորհակալագիր հանձնեց Հակոբ Խազանչյանի և թատրոնին բարձրարվեց ներկայացումներով հանդես գալու համար։ Մեր վերջին համագումարի ժամանակ, թատերական գործիչների միության համագումարի ժամանակ իմ հաշվետու ելույթում հատուկ նշեցի պարոն Նալբանդյանի անունը, որպես միակ մարզպետի Հայաստանում, որը մտածում է մարզի թատերական կյանքը զարգացնելու մասին։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Մարտի 5-ին Սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը հիշատակի միջոցառում էր կազմակերպել նրա արձանի մոտ։ Հիշատակը հարգելու են եկել լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետը, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության 3-րդ բանակային կորպուսի սպաներ, զինվորներ, մտավորականներ։ Ամեն տարի մարտի 5-ին ձևավորված ավանդույթի համաձայն Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը նրա արձանի մոտ կազմակերպվում է միջոցառում։ Այս անգամ էլ տեղի իշխանության ներկայացուցիչներից ու զինծառայողներից բացի բանակաշինության հիմնադիր Վազգեն Սարգսյանի հիշատակը հարգելու էին եկել նաև դպրոցականներն իրենց զինղեկների և ուսուցիչների հետ։ Ներկաները խորակնածանքով ծաղիկներ դրեցին Սպարապետի արձանին։ Վազգեն Սարգսյան մարդու կատարած աշխատանքը Հայաստանի Հանրապետության մեր երկրի ազատության և անկախության համար, ինձ թվում է բոլորը գիտեն, և այդ մարդու
դերը եւ նշանակությունը մեր ազգի պատմության մեջ, ինչու՞ է յուրաքանչյուր պատանի արդեն գիտի, որովհետեւ մենք վերջին տարիներին լուրջ ուշադրություն ենք դարձնում նաեւ ռազմահայրենասիրական դաստիարակությունը եւ դպրոցների հետ շփվելով արդեն հստակ երևում է, որ սերը դեպի հայրենիք, սերը դեպի այն կարգի մարդիկ, այն կարգի անձիկ, ինչպիսին Վազգեն Սարգսյանն էր, հստակ արդեն ամրագրված է մեր բոլորիս մեջ։ Երրորդ բանակային կորպուսի հրամանատարի տեղակալ գնդապետ Հայկ Պետրոսյանը ներկայացրեց սպարապետի կենսագրությունն ու անցած ուղին։ Հայկ Պետրոսյանը սպարապետին հիշում է զինվարժարան և ռազմական ինստիտուտ նրա այցելություններից, բացի այդ հենց նրա պաշտոնավարման օրոք է ստացել բանակում հրամանատարական ծառայության անցնելու մասին հրամանագիրը։ Ազգեն Ռամենի Սարգսյանը այսօր իսկ պատմամշակութային հիմք է դարձել ապագա սերունդների, ներկայիս սերունդների և ապագա սերունդների դաստիարակության համար։ Նույն օրը երկրապա կամավորականների միության անդամներն այցելեցին երրորդ բանակային կորպուսի զորամասերից մեկը, որտեղ Վազգեն Սարգսյանի ծննդյան տոնի առիթով 9 սպաներ և ենթասպաներ արժանացան միության պատվոգրերի և հուշամեդալների։ Մեր զինվորները, սպաները իրանց խնդիրները ճիշտ կատարելով միշտ էլ արժանանում են թե պատվոմեդալների, թե պատվոգրերի, ու շնորհակալ եմ մեր վերադասին, որ ճիշտ տեղը և ճիշտ ժամանակին գնահատում են մեր արածը։ Պատվոգրերը նախ զինծառայող իմ անգամ ուղղակարևոր, որ մենք կատարելով մեր վրա դրված պարտքը ու պարտականությունը զգում ենք, որ այն ինչ որ արել ենք ճիշտ ու գնահատվելա արժանգույնս։ Արմինե Մկրտունյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանուժամ։ Անցնող շաբաթվա մարզի սոցիալ-տնտեսական անցուդարձի մասին, տաքսի ծառայությունների աշխատանքի կանոնակարգման մասին նոր օրենքից դժգոհ են նաև Վանաձորի տաքսու վարորդները, օրեր առաջ նրանց ներկայացուցիչները հանդիպել են մարզպետի հետ։ Արթուն Ալբանդյանը խնդրին հետամուտ խոստացել էր պատասխանատու օղակներից մասնագետ հրավիրել դժգոհությունները լսելու և բացատրություններ տալու նպատակով։ Անցնող շաբաթ Լոռու մարզպետարանում էին տրանսպորտի և կապի նախարարի տեղակալ Արամ Արսենյանը, տրանսպորտի տեսչության պետ Արման Միրիջանյանը, փոխմարզպետ Արսեն Դարփինյանը տաքսու վարորդներին առաջարկել է լսել նախարարության ներկայացուցիչների պարզաբանումները խնդրի վերաբերյալ, ապա և առողջ քննարկում ծավալել թեմայի շուրջ։ Նախարարության ներկայացուցիչներին ու տաքսու վարորդներին լսել է նաև Անահիտ Կարապետյանը։ Մարդատար տաքսի ավտոմոբիլներով ուղևորաբուխադրումների կազմակերպումը կանոնակարգող լիցենզավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում տեղ գտած փոփոխությունների համաձայն Երևան քաղաքում և մարզերում տաքսի ծառայություն մատուցող վարորդների համար սահմանվել է պետական տուրքի վճարումների տարբերակված սկզբունք, որի համաձայն Երևանում տաքսի ծառայություն մատուցելու համար սահմանվել է 12,000 դրամ ամսական տուրք, տարեկան 120,000 դրամ։ Հանրապետության մյուս 49 քաղաքներում ամսական տուրքը կազմում է 8,000 դրամ, 700 գյուղական համայնքներում տաքսի ծառայություն մատուցող ֆիզիկական անձինք ամսվա ավարտին կվճարեն ավելի քիչ 5,000 դրամ։ Օրենքում տարբերակված մոտեցում է ցուցաբերվել 183 սահմանամերձ բնակավայրերի տաքսու վարորդներին։ Ամսական տուրքը նրանց համար կազմում է 4,000 դրամ։ Օրենսդրական նոր փոփոխությունները Վանաձորում դժգոհության ալիք բարձրացրեցին դեռ երկու շաբթի։ Անհատ տաքսիստներից մի քանիսը հանդիպեց մարզպետին։ Արթուր Ալբանդյանը խոստացել էր միջնորդել և նախարարությունից ներկայացուցիչ հրավիրել մարզպետարան։ 50 հոգի պատի ներկալեն ու այս խոսակցությունը արդեն վերջնական մեր բողոքի պատասխանաստանան։ Նախարարությունից մարդիկ են գալու էլի Երևանից, արդեն պարզ կլի։ Ինչպես որոշվել էր չորեք շաբթի հանդիպումը կայացավ, Լոռու մարզպետարանում են տրանսպորտի և կապի նախարարի տեղակալ Արամ Արսենյան ու տեսչության պետ Արման Միրիջանյանը։ Արսենյանը նախ խոսեց որպես քաղաքացի, ով հաճախ օգտվում է տաքսիներից, իր խոսքում նշելով, որ ինքը որպես ուղևոր օգտվում է այն տաքսիներից, որտեղ ծառայության մասին նշվում է։ Անկախ ամեն ինչից դաշտը կանոնակարգման կարիք ունի, որը բխում է նաև ձեր շահերից, այլապես մեքենա ունեցող ցանկացած քաղաքացի այսօր կարող է ուղևորաբուխադրման ծառայություն մատուցել, ինչն անթույլատրելի է, ասաց նա։ Սա վերջին հաշվով հանրային ծառայություն է, որը դուք մատուցում եք մարդկանց։ Մարդը պետք է ինքը իմանա ինչից օգտվելուց, ինչ արժեք պետք է վճարի։ Մի բան, որը գին ունի, այդ գինը պետք է վրեն կպցրած լինի։ Արսենյանն ասում է, որ լավ գիտեն հուզող հարցերը պահանջներին էլ են տեղյակ, այդուհանդերձ տաքսիստների հետ ընդհանուր հայտարարի գալ չի հաջողվում, քանի որ ըստ նախարարության ներկայացուցչի տաքսիստների պահանջի միստվար մասը հակասության մեջ է մտնում օրենքի հետ, և այս պատկերը միայն Լոռիում չէ։ Տաքսիստները հայտարարում են, որ պատրաստ են վճարել այդ 8,000 դրամը լիցենզիայի համար, այդ տուրքը պատրաստ են վճարել պայմանով, որ չպարտադրվի
տաքսիների մեջ տեղադրել հաշվիչներ։ Մի բան, որ եթե մենք համաձայնենք դրան, ապա մենք համաձայնում ենք օրենքի խախտմանը, որովհետև օրենքով այդ արտոնագիր լիցենզիա տրամադրելու պայմաններից մեկը հաշվիչի առկայությունն է տեղադրված և ստուգաչափված հաշվիչի առկայությունն է տաքսի մեքենայի մեջ։ Լիցենզիա չի կարող տրամադրվել, եթե մեքենան հաշվիչ չունի։ Տեղական արտադրության հաշվիչի գինը 50,000 է, որն ամենաեժանն է իսկ ներկրված հաշվիչներինը 90-ից 100,000։ Արսենյանի խոսքով հասկանալի է սոցիալական այս պայմաններում ի վիճակի չեն միանվագ ծախսեր կատարել, որպեսզի ունենան ստուգաչափված և տեղադրված հաշվիչ։ Ինչև վարչապետի մակարդակով, հա, ունեն այդ հարցը իրենց սեղանին և հիմա գտնվում են հենց այդ ճանապարհների որոնման մեջ։ Իսկ մինչ այդ լորու տաքսիստների միություն հասարակական կազմակերպության անդամները շարունակում են չհամաձայնել առաջադրված պահանջների հետ։ Քանի որ այսօր հաշվիչների հարցը նաև շատ բացան մեր օրենսդրության մեջ, տաքսիստների հաշվիչների մասնախոսքը, նախ չկա տարանջատում, չկան հստակ պայմաններ, թե այսօր մեզ ինչ տիպի հաշվիչներ են հարկավոր։ Հանդիպման ավարտին նախարարության ներկայացուցիչները խոստացան տաքսիստների առաջարկությունները ներկայացնել նախարարություն։ Անետ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ 2015 թվականին Լոռու մարզպետարանի պետական բյուջեից նախատեսվում է տրամադրել 354 միլիոն դրամ 4 կառույցների վերանորոգման համար։ Լոռու մարզպետարանի պատվիրատվությամբ և պետբյուջեի ֆինանսավորմամբ այս տարի կիրականացվի Վանաձորի գյուղատնտեսական քոլեջի մարզադահլիճի վերակառուցման աշխատանքները, հատկացված է 250 միլիոն դրամ։ TV31 մանկապարտեզի կապիտալ նորոգման համար կծախսվի 60 միլիոն դրամ, Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի համար 25 միլիոն դրամ, իսկ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի հիմնանորոգման համար էլ կհատկացվի 19 միլիոն 800 հազար դրամ։ Այստեղ կատանիքի և արտաքին վերանորոգման անհրաժեշտություն, Արմեն Ջանազյանի խոսքով, խնդիրներ են առաջացել նաև հաստատության մի հատվածի ցանկապատման հարցում։ Արկապայմաններին ու խնդիրներին ծանոթանալու նպատակով Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում է եղել մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Գումարը տնօրինության հետ քննարկելով խնդիրը դրված էր արտաքին վերանորոգման, քանի որ և տանիքի որոշ վերանորոգման, ինքը շենքը ունի բավականին հին ճարտարապետական տեսք, այսինքն մենք փորձում ենք տեսքը պահպանել, որևէ բան ձեռք չենք տա, ընդհանրապես պետք է արվի վերանորոգման։ Մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչությունը սկսել է իրականացնել պետական աջակցությամբ համայնքներին տրվող պարարտանյութի բաշխումը։ Մարզում մաչելի գներով պարարտանյութերի պահանջարկը երակի աճել է, կառավարությունը շարունակում է հետևողական լինել գյուղատնտեսության ոլորտում իրականացվող աջակցության տարբեր ծրագրերի շարունակականության հարցում։ 2014 թվականի ընթացքում պետության կողմից տրամադրվող աջակցության շնորհիվ Լոռու մարզում ավելի քան 4000 հեկտարով ընդարձակվել են հացահատիկային մշակաբույսերի ցանքատարածությունները, գրեթե բոլոր մշակաբույսերի բերքատվությունը անասնագլխաքանակը։ Այս տարի նույնպես գյուղացիական տնտեսություններին կտրամադրվեն մատչելի գներով պարարտանյութեր, դիզելային վառելիք և բարձր վերարտադրության սերմացու, նպատակ ունենալով նպաստել հողերի արդյունավետ օգտագործմանը գյուղատնտեսական մթերքների արտադրության ծավալների ընդլայնման միջոցով գյուղացիական տնտեսությունների եկամուտների ավելացմանը։ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչությունն արդեն վերսկսել է պետական աջակցությամբ տրվող պարարտանյութի բաշխումը։ Մարզի 14 համայնքի արդեն բաշխվել է 384 տոննա ազոտական պարարտանյութ, այս տարվա համար մարզը ներկայացրել է 2300-ի հայտ, ստացվել և պահեստավորվել է նաև 17 տոննա կորնգանի և 40 տոննա գարնանացան գարու սերմացում։ Տաշիրի և Ստեփանավանի տարածաշրջաններում ովքեր որ գումարները արդեն վճարել են մատակարարման գրասենյակին։ Հակոբյանը խոսեց նաև աջակցության կարևորության մասին, նշելով, որ այն զգալի ցուցանիշներ է գրանցում գյուղատնտեսության մեջ։ Ի վերջո, տարեց տարի պարարտանյութի պահանջարկն էլ է մեծանում։ Այս տարի անցած տարվա համեմատ պահանջարկը մեծացել է 3-ի անգամ։ Հակոբյանը խոսեց թվերով. Անցյալ տարի եղել է 2000 տոննա ընդամենը ամբողջ մարզի տվյալներով, իսկ այս տարի 300 տոննա ավել ենք ուզել, այսինքն դա տարվա կտրվածքով գարունը և աշնան համար ենք մենք պահանջարկ ներկայացրել 2300 տոննա, իսկ ֆոսֆորական և կալիումականը, անցյալ տարի ֆոսֆորականը մենք մեզ պահանջարկ ենք ներկայացրել ուրեմն 36 տոննայի, այս տարի 100 տոննա ենք պահանջարկ ներկայացրել և նույնը կասեի կալիումականը։
Այսօր հնարավոր ուսումնասիրության ներկայացնել հողը համապատասխան լաբորատորիաներում, այսպիսով նաև հասկանալ, թե ինչ է անհրաժեշտ հողին և ինչը ոչ, ավելացնում է գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը։ Ու այս տարբերակով էլ շատ հաճախ գյուղացիները ներկայացնում են իրենց պահանջարկը, որի արդյունքում էլ ավելանում են ցանկատարածությունները, թե քանակապես, թե որակապես։ Հնայդ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ World Vision Հայաստան կազմակերպության նախաձեռնությամբ հանդիպում էր կազմակերպվել Ալավերդու և Ստեփանավանի տարածաշրջանների ֆերմերների հետ։ Հերթական հանդիպմանը ներկային ծաթեր, արևածակ, մղարդ, կուրթան, վարդաբլուր և լորու սարահարթի այլ համայնքների կարտոֆիլագործներ։ Տարբեր համայնքների կարտոֆիլի մշակությամբ զբաղվող ֆերմերների հանդիպման նպատակներ գտնել ուղիներ համայնքների միջև համագործակցությունը զարգացնելու, ինչպես նաև գյուղատնտեսական մթերքների իրացման նոր ուղիներու համագործակցային սխեմաներ մշակելու համար։ Նպատակներից մեկն էլ այն է, որ ֆերմերները միմյանց ճանաչեն, քննարկումներ ծավալեն ընդհանուր գործի շուրջ։ Նման հանդիպումները մարզում առաջին անգամը չէ, որ կազմակերպվում են։ Ծրագիրը քառամյա է, այն կշարունակվի դեռևս 2 տարի։ Ինչ որ ֆերմերներից ագապված, ինձ թվում է բավականին լավ իրանք դագարում են դիրաբեդեն, դաժե զարմանալի աստիճանով, օրինակ շուգայի հետ ոնց են իրանք վերաբերվում եւ այլն, ես դենց չէի էլ սպասում, որ այդ ձևի լավ ձևով կարողանան դա անեն։ Իրանք հիմնականում շատ ինտելեկտ եւ մասնակետ ֆերմերներ են, լորու ֆերմերներ։ Գյուղատնտեսության մեջ հիմնական խնդիրները իրար հետ չհամագործակցելն է։ Այս սեմինարները մեզ տվել են այն օգուտը, որ մենք արդեն կարող ենք իրար հետ համագործակցել։ Մարզպետանի ժամն է եթերում։ Լորու մարզում մեկնարկել է ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի և Հայաստանի կառավարության հետ համատեղ իրականացվող 2 ծրագիր։ Առաջինը հայտնաբերում, ուղղորդում և կանխարգելում ծրագիրն է, որի երկրորդ փուլն է մեկնարկում։ Երկրորդը խնամակալական հաստատությունների բեռնաթափում ու կանխարգելում ծրագիրն է։ Մարզը շարունակում է նաև միջազգային կառույցների հետ ակտիվ համագործակցության նախագծեր իրագործել։ Այն նպատակ ունի գտնել պարտուսից դուրս մնացած երեխաներին, ինչպես նաև ուսումնասիրելու տնային ուսուցում ստացող երեխաների դասընթացը։ Ի տարբերություն առաջին փուլի, որտեղ ընդգրկվում էին միայն Վանաձորի և Գուգարքի տարածաշրջանի դպրոցները, այս փուլում արդեն կընդգրկվի ողջ մարզը։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը կրթության, գիտության, առողջապահության, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունների և տարածքային կառավարման ու արտակարգ իրավիճակների նախարարության հետ որոշել է, որ ծրագիրը մարզում շարունակական է լինելու։ Որպեսզի մենք կարողանանք իրոք մարզային կտրվածքով կարողանանք հասկանալ այդ խնդիրների էությունը և գտնենք լուծման բանալիները, պետք է լինի դա մարզային ծրագիր, քանի որ մենք գիտենք, որ ենթադրենք Վանաձոր քաղաքը և ասենք թե Տաշիրի կամ Թումանյանի տարածաշրջանի գյուղերի խնդիրները մեկը մյուսից էականորեն տարբերվում են։ Մարզի ղեկավարի կողմից ծրագրի իրականացման նպատակով մարզային համակարգող խորհուրդ ստեղծելու հանձնարարական է տրվել։ Համակարգող խորհրդի կազմում ընդգրկված կլինեն կրթության, ուրեմն առողջապահության և թիմ վարչության ներկայացուցիչները, ոստիկանության ներկայացուցիչը, սոցիալական ծառայությունների ներկայացուցիչները և իհարկե պայմանագիր մեջ կմտնեն մեր բոլոր կրթական և առողջապահական հաստատությունները և տեղական ինքնակառավարման մարմինը։ Ծրագիրը կսկսվի մարտի 15-ից, մենք արդեն կազմում ենք ուրեմն ծրագրի նախնական գործառույթները, այսինքն որտեղից պետք է սկսենք, արդեն համաձայնագիրն է վերջնական տեսքի բերված, որը մենք արդեն տարածքներում կսկսենք քննարկել և արդեն մարտի 15-ից ուիտին միջև նոյեմբեր նորից մենք անցկացնենք հերթական փորձնական ծրագիրը, որից հետո մենք կարող ենք արդեն վերջնական մեր առաջարկները ներկայացնել համապատասխան իրավասու գերատեսչություններին։ Մարզում մեկնարկող հաջորդ ծրագիրը ևս երեխաների պաշտպանությանն է ուղված։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը և ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հայաստանյան գրասենյակի տնօրեն Հենրիետ Արենսը ստորագրել են խոցելի երեխաների սոցիալական ներառում, այլընտրանքային խնամքի, ընտանիքի աջակցությունների և ներառական կրթության ծրագրերի ընդլայնման ծրագրի փոխմբռման հուշագիրը։ Երեխան պետք է ապրի ընտանիքում, սա է ծրագրի գերնպատակը։ Այսպիսով իրականացվելու է 5-ամյա նախագիծ, որի արդյունքում կիրագործվի խնամակալական հաստատությունների բեռնաթափում և կանխարգելում։ Ծրագրի մեկնարկը տրվելու է Լոռիում, առաջին փուլով բեռնաթափման ուղղված ուսումնասիրություններ կկատարվեն Վանաձորի մանկատանը։ Մենք մարզպետի հանձնարարությամբ արդեն բավականին լուրջ աշխատանքներ այնտեղ տարել ենք և ես կարող եմ ասել, մոտ 70%-ի երեխաների իրավական կարգավիճակները արդեն իսկ ճշտվել է։ 28 երեխա մենք ունենք այս պահին մանկատանը, որոնց իրավական կարգավիճակը ճշտված չի, բայց բոլորի հետ առանձին-առանձին տարվում են աշխատանքներ։ Նմանատիպ հաստատություններում այսօր Հայաստանում աշխատում է մոտ 3500 աշխատակից, որից 300-ը Լոռիում։ Աշխատող անձնակազմը ծրագրի շրջանակներում կառավարության ուշադրության տակ է, որի մասին ևս խոսվել է ազգային հանձնաժողովում, ասում է Նարեկ Սարգսյանը։ Այս վերակազմակերպման արդյունքում առաջին, ըստ սոցապ նախարարի հայտարարության,
առաջին իրավունք աշխատանքային տրվելու է հաստատությունների աշխատակիցներին և կառավարությունը անելու ամեն ինչ, որպեսզի այս մարդկանց աշխատանքով ապահովի։ Հիմա նախարարը հետևյալ կերպ հայտարարեց, որ եթե կլինեն մարդիկ, որոնք չեն լինի այս ծրագրերի մեջ, չեն տեղավորվի, իրենք աշխատանքի զբաղվածության կենտրոնով, իրենց այլ ծառայություններով, հիմա նոր ինտեգրված սոցիալական ծառայությունների ներդրման արդեն հիմքն է սկսվել երկրում, կաշխատեն բոլորին ամենքերպ ապահովել աշխատանքով, սա ծրագրի առաջնահերթություններից մեկն է։ Դիակոնյա կազմակերպությունն առաջիկայում նախատեսում է մինչև 5000 եվրո արժողությամբ դրամաշնորային ծրագրեր իրականացնել Լոռու մարզի համայնքներում։ Անհրաժեշտ նախապայմանի հիմքում ընկած է երեխայակենտրոն մոտեցումը։ Առաջարկություն ենք ստացել Դիակոնյա բարեկորցական հայ-հոլանդական կազմակերպությունից ծրագրային առաջարկներ ներկայացնել մարզում այդ ծրագրերն իրականացնելու համար։ Ես կուզենամ ուղղակի կոչ անել բոլոր գյուղական մանավանդ համայնքների ղեկավարների ներկայացնել երեխայակենտրոն ծրագրեր, որոնց արժողությունը մոտ 5000 եվրո արժողությամբ պետք է լինել, որպեսզի ֆինանսավորի բարեկորցական ծրագիրը։ Ծրագրերը կլինեն ընտանիք համայնք այդ կապը պահելով։ Այսինքն ցանկացած ծրագիր, որը կուղված կլինի երեխաների կյանքի բարելավման, առօրյան գեղեցկացնելու, առողջապահական, սոցիալական, ընդհուպ գյուղատնտեսական, նաև զարգացման ծրագրեր, որոնք որ փոքրիկ ընտանիքի, իրենց ընտանիքներին եկամուտ կբերեն և իրենց կյանքի որոշ բարելավում կմտցնի։ Իդեպ այս ծրագրի հետ կապված մարզպետն Ալբանդյանն առաջարկել է շրջապերականներ ուղարկել մարզի համայնքներին տեղեկացնելով դրամաշնորների մասին ակտիվության կոչ անելով։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Ստեփանավանի տարածաշրջանի Ուրուտ համայնքում հիմնականում զբաղվում են անասնապահությամբ, գյուղն ունի բավականաչափ արոտավայրեր, մոտ է նաև քաղաքին, վերանորոգված է Ստեփանավան Ուրուտ ավտոճանապարհը։ Ջրի խնդրի լուծման հարցում գյուղապետարանը համագործակցել է World Vision կազմակերպության հետ։ World Vision-ն հիմնականում այդ խողովակները տրամադրեն, մնացած աշխատանքները մեր կողմից եւ բնակիչների կողմից իրականացվել։ Արդյունքում գյուղն ամբողջությամբ ապահովել է խմելու ջրով։ Ուրուտի գյուղապետարանի աշխատակազմն աշխատում է տնակային պայմաններում։ Ավերված է գյուղի մշակույթի տան շենքը, որի այժմ միայն պատերն են կանգուն։ Համայնքային կենտրոնի կառուցման նախագիծ եղել է, սակայն հրատապ վերջին ծրագրում առաջնահերթությունը տրվեց այլ ծրագրերի ու համայնքային կենտրոնի կառուցման հարցն այդպես էլ չլուծվեց։ Ամենաճիշտ ձևն է դելի, որ համայնքային կենտրոնը լինի մշակույթը։ Փոքր այդքան մեծ է, չի հնարավոր։ Մենք ունեցել ենք մեծ հիմնականում ամենամեծ կենտրոններից մեկն էր, բայց թե երկրաշարժից հետո խարխրվել է։ Համայնքի միջոցներով նախորդ տարում լուսավորության համակարգի ընդլայնման աշխատանքներ են իրականացվել, եւս 3 փողոցներում աշխատանքներ իրականացնելուց հետո գյուղն ամբողջությամբ լուսավորված կլինի, ասում է գյուղապետը։ Համայնքի 2015 թվականի բյուջեն կազմում է 15 միլիոն դրամ։ Սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշը ցածր է, իսկ գյուղապետարանում սա բացատրում են հողագործության նվազումով։ Պետք է հատիկ ցանեն, մշակեն բան հողից, որը եկամուտ է, դե վերցրած եկամուտն էլ այդ անասնակերի բան իրանց ոնց որ հազիվ յոլա գնալու։ Համայնքի բյուջեով տարեկան նախատեսվում է հավաքագրել մինչև 9 միլիոն դրամ սեփական եկամուտ, փաստացի հավաքագրումը կազմում է մինչև 6 միլիոն դրամ, իսկ համայնքի պարտաճանաչարկատուները թոշակառուներն են, ասում է գյուղապետարանի աշխատակազմի գանձապահը։ Բերք են ունենում, կա թե ունենում, այդ ժամանակ են մարդիկ կարողանում մի քիչ վճարումներ կատարել, իսկ ընդհանրապես շատ դժվարությամբ հիմնականում թոշակառուները թոշակից են վճարում։ Ուրուտում վաղուց արդեն չի գործում մանկապարտեզ, սակայն գյուղի դպրոցում կա նախակրթարան, որին տարեկան շուրջ 600 000 դրամի չափով աջակցում է նաև գյուղապետարանը։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի հատկացումով նախորդ տարի հիմնանորոգվել է Ձորագյուղի մանկապարտեզի շենքը, ներդրվել է 15 միլիոն դրամ, որով կառուցվել է նոր տանիք, մանկապարտեզի շենքի ներսում կառուցվել են սանհանգույցներ, տարածքը ցանկապատվել է ու ամբողջությամբ հիմնանորոգվել։ Մանկապարտեզն ապահովվել է նաև նոր գույքով։ Մանկապարտեզ այժմ հաջախում է 13 երեխամ։ Այստեղ դեռևս փոքրիկներին քնեցնելու հնարավորություն չկա։ Մանկապարտեզում աշխատում է ընդամենը 1 դաստիարակ, քանի որ ֆինանսական միջոցները չեն բավականացնում աշխատողների թիվն ավելացնելու համար։ Օրերի տականալուն հետ մանկապարտեզ հաջախող երեխաների թիվը կավելանա, ասում է տնորենը։
Երեխաների ծնողները մանկապարտեզի աշխատողները մանկապարտեզի վերաբացվելուց և պայմաններից գոհ են։ Շատ ուրախ ենք, ամենակարևորը հատակը չունենք, ջուր չունենք քաշած, էլեկտրականությունը ասենք թե կար, բայց ամեն դեպքում հիմա բարելավվել է, շատ գոհ ենք, շնորհակալ ենք։ Շատ գոհ ենք, ամառը վերանորոգեցին, իմեն մի աղջիկներ էր պարտեզ գալիս, հիմա նա դպրոց է գնում, շատ գոհ ենք, առավոտյան վերակենում, շտապ ուզում մանկապարտեզ գալ։ Մի փոքրն էլ ունեմ եւ իմ երկու տարուց հետո էլ նա արդեն պարտեզ կգա։ Շարունակում ենք թողարկումը այլ թեմաների մասին։ Մարտակերտի շրջանում 2014 թվականի օգոստոսի 1-ի լույս 2-ի գիշերը ադրբեջանական բանակի հատուկ ջոկատայինների հետ պայքարում արիաբար զոհվեց հետախույզ Զորի Գևորքյանը։ Զինակից ընկերների կողմից միայնակ գայլ մականունը ստացած հետախույզը ընկավ մարտի դաշտում, մինչև վերջին շունչը պայքարելով և հայրենի հողն իր արյան բանառիկ պահելով։ Հետ մահու կապիտանի զինվորական կոչում ստացած Զորի Գևորքյանի ծննդյան օրը հունվարի 29-ին Ալավերդու Սայաթնովայի անվան համարու տավակ դպրոցի 12-րդ դասարանի աշակերտները այցով եղան Վանաձորի Մարշալ Բաղրամյանի անվան համար 26 հիմնական դպրոցում, որտեղ ժամանակին սովորել և հայրենասիրական ոգով է դաստիարակվել Զորի Գևորքյանը։ Պատասխան այսը չուշացավ և այժմ էլ Ալավերդու համարու տավակ դպրոցում են Զորի Գևորքյանի ընտանիքի անդամները, հարազատները, Մարշալ Բաղրամյանի անվան դպրոցի մանկավարժները, մարզում տեղակայված զորամասերից մեկի սպաները, զինվորները, Զորիկի ընկերները։ Մերի Կոլոլյանն է պատմում։ Ես մի զարկն եմ Քոբասկի, այս խորագիրներ կրում Զորի Գևորքյանի և բոլոր հայ հերոսների հիշատակին նվիրված միջոցառումը, որը կազմակերպվել էր Սայաթնովայի անվան ավագ դպրոցում։ Ալավերդու համարուտ և Վանաձորի համար 26 դպրոցների և Վանաձորի հետախուզական զորամասի միջև ամրապնդվեց կապը, որ սկզբնավորվել էր 12-րդ դասարանի և նրանց դասղեկի նախաձեռնությամբ, իրենց դասասենյակը Զորի Գևորքյանի անունով անվանակոչելուց Վանաձորում նրա հիշատակին կառուցած մատուռ ու հուշախփյուր ապա գերեզման այցելությամբ։ Որոշեցինք անպայման այցելենք Զորի կենց դպրոց, Զորի կենց տուն, որոշեցինք դա անել հունվար ամսին։ Երբ որ մենք ծանոթացանք Զորիկի կենսագրության, տեսանք, որ Զորիկը ծնվել է հունվարի 29-ին, բանակի հաջորդ օրը, ստեղծման հաջորդ օրը, որոշեցինք այցելել հենց հաջորդ օրը։ Նախապես պայմանավորվածություն ձեռքբերվեց և ճաստի հետ, և դպրոցի հետ, և ծնողների հետ, ու գնացինք Վանաձոր։ Համարու տավակ դպրոցում 2015 թվականը հայտարարված է ռազմահայրենասիրական կրթության տարի։ Յուրաքանչյուր տարի ուղերձով դիմում եմ ես ամբողջ աշակերտությանը մանկավարժական խորհրդին, ուղերձ ընդունում ենք որպես մեր գործողությունների սկզբնակար, որի շուրջն են կառուցում մեր ուսումնադասիրակչական աշխատանքները։ Այս ուսումնական տարին մենք հայտարարեցինք որպես ռազմահայրենասիրական կրթության տարի, ոչ թե դասիրակության, այլ կրթության, որտեղ կրթությունը շատ ավելի խոր է։ Հուզված են աշակերտները, հուզված են նաև Զորիկի ընտանիքի անդամներն ու հարազատները։ Դպրոցում վերջերս կազմակերպվել է նաև շարադրությունների մրցույթ։ Ես գտա իմ հերոսին թեմայով, աշակերտներից մեկը իր հերոսին գտել է հենց Զորի Գևորքյանի կերպարով։ Համարու դպրոցում գործում է նաև պատանի երկրապահների ակումբ։ Ինքը ոչ մեկի համար սպայդրության մահացած չէ, որովհետև միշտ մեր կողքին է ու միշտ կլինի մեր կողքին։ Հիմա ոնց որ մենք հիշում ենք Գևորգ Շաուշին կամ մնացածներին, ապագայում կհիշենք Զորիկին, որ կար տենց մի հատ ֆիդային, որը որ կանգնեց թուրքերի դիմաց և կարողացավ պաշտպանել իր հայրենիքը։ Երկրապահ կամավորականների միության Թումանյանի տարածքային բաժանմունքի նախագահը և մյուս զինվորականները կարծում են, որ նման ռազմահայրենասիրական դաս անհրաժեշտ է բոլոր երիտասարդներին։ Վաղը մյուս օրը իրենք պատրաստելու ոչ թե մերպես, որ գնան պատերազմեն, որևէ բան հետ բերեն, աստված չտա էլ լինի պատերազմ, այլ որ իրենք պատրաստեն ոգով, թե ֆիզիկապես ամենինչով պատրաստելնեն, իմանան իրանց հերոսներն ով, իրանք դաստիարակված նախթեն պատրաստեն կայնելու նրանց դեմը։ Թող չպատերազմեն, թող չլնեն, բայց ոգով միշտ լինեն կայուն, կայուն պինդ ու լինեն հայրենասեր։ Միքայել Սարգսյանը Զորի Գևորքյանի հետ 4 տարի սովորել է ռազմական ինստիտուտում։ Զորիկի մասին կարող է ժամերով խոսել, սակայն հուզմունքից դժվարանում է բառեր գտնել։ Հպարտ է, որ պատիվ է ունեցել ճանաչելու նրան։ Եղել ենք մի դասակում, հետախուզական դասակում ենք իրար հետ սովորել։ Ինչ ասեմ, մի ուրիշ ձևի անձնավորություն, մի ուրիշ ձևի, ասենք, մի ուրիշ տիպի այդ տղամարդու կերպար, կարելի է բոլոր ասենք
սպաներին, ինչպես նաև զինվորներին ասենք օրինակ բերել։ Իրար լավ պատրաստվածությամբ միշտ աշկի անկեն ամեն ձևին։ Ամենաառաջինը իր պատրաստվածությամբ։ Միջոցառման ավարտին ներկաները ևս մեկ անգամ խոնարհվեցին հերոսի ընտանիքի ու հարազատների առջև հայրենասեր հայորդի մեծացնելու ու դաստիարակելու համար։ Իսկ դպրոցականները խոստանում են ամուր պահել կապը նրանց հետ և առավել շատ կազմակերպել ռազմահայրենասիրական բնույթի միջոցառումներ։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։